Թղթախաղի տերմինով քուանշի չհավատալու հնարավորություն Երևանի ավականիում Դավիթ Խաժակյանը միգուցե այլևս չունենա։ Ավականին էլ իր թիվ 1 աստղին տեսնելու ու լսելու հնարավորություն։ Խաժակյանին աստղ կոչած Էդմոն Մարուկյանն է հայտարարել նրան ավականուց հետ կանչելու հավանականության մասին։ Մեղավորների թվում շատերն են, առաջին հերթին մենք լրագրողներս։ Երբ որ քաղաքապետ օրինակ ծիծաղում էր մարդու ելույթի վրա, մի հատ կամերա ցույց տվեց իրան ծիծաղելուց։ Ոչ մի կամերա ցույց չի տվել։ Երկրորդը բան քաղաքապետ ձեր թիկ ծիծաղը ինձ չի կարող ընդհատի։ Երկրորդը Որքից։ Որքից ու ընդհատեք ինձ։ Դուք դրա իրավունքը չունեք։ Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավարը Լույս Խմբակցության անդամ Թեհմինա Վարդանյանի այս ելույթի մասին է խոսում, որը զուգորդվեց քաղաքապետի ծիծաղով։ Հենց սրա պատճառով է Մարուկյանի ստվերվել Դավիթ Խաժակյանի աղմկահարույց բացահայտումը քաղաքապետի արձակուրդը անօրինական ճանապարհով երկարեցնելու մասին։ Դավիթ Խաժակյանը երեք ամբյոնից բացահայտել է քաղաքապետանուն տեղի ունեցած պաշտոնական կեղծիք։ Կարող եք ասել ուրա դրա լուսաբանումը։ Չկա, բայց կա ինչ որ այլ լուսաբանում քաղաքապետի ծիծաղի եւ այլ հարցերի վերաբերյալ։ Էդմոն Մարուկյանը միայն լրագրողներին չէ, որ մեղադրում է։ Քաղաքացիներից նամակներ են ստացել, որոնցում Լուսավոր Հայաստանին մեղադրում են ավական ու Լույս Խմբակցության մյուս անդամների գործունեության համար, իսկ նրանց վրա Մարուկյանը պնդում է, չի կարող ազդեցություն ունենալ։ Երբ որ քաղաքապետը պրովոկացիա է անում, ծիծաղում է, ձեռ է առնում ավական ու անդամներին նրանց ելույթների ժամանակ, եւ մարդիկ էմոցիոնալ իրավիճակում չեն կարողանում զսպել այդ պրովոկացիան եւ տրվում են պրովոկացիային, բնականաբար սկսողը քաղաքապետն է, բայց ես կարծում եմ պրովոկացիային տրվողը պետքա նաև իրան հաշիվ տա այստեղ։ Խաժակյանը հերքում է այն կարծիքը, թե իրեն հետ են կանչում իշխանությունների ցուցումով, քանի որ քննադատում է քաղաքապետին։ Նաև ընդունում է կուսակցության խորհրդի անդամների այն կարծիքը, թե Լույսի իր գործընկերների Անի Խաչատրյանի ու Թեհմինա Վարդանյանի անձնական ձևակերպումները ստվերում են իր բացահայտումները։ Արդյունքում հանրային ընկալման մեջ ստացվում է, որ Լուսավոր Հայաստանն է քննադատությունը անձնական դաշտ տանում։ Այս մասին Խաժակյանը վստահեցնում է, շատ է խոսել գործընկերների հետ։ Եթե ինքը համարում է, որ իր ելույթները ստվերում են մեր գործունեությունը, ուրեմն մեր ելույթներն են ստվերում են իր գործունեությունը։ Լույս Խմբակցության Հանրապետություն կուսակցության անդամները Խաժակյանի հերացումը կորուստ համարում են, բայց վստահ են դրա հետևանքով իրենց ընդդիմադիր դիրքերը չեն թուլանալու։ Եթե Խաժակյանին հետ կանչելու պատճառները քաղաքական են, ապա դրան կուսակցությունների ղեկավարների քննարկման դիրույթում են։ Մեր կուսակցությունից մենք չունենք դիտողություններ, իսկ եթե Էդմոն Մարուկյանը խնդիր է տեսնում Դավիթ Խաժակյանի հետ կապված, դա արդեն Էդմոն Մարուկյանի եւ Դավիթ Խաժակյանի ներկուսակցական խնդիրն է։ Իսկ Լուսավոր Հայաստանում վստահ են, իրենց թվարկած պատճառները բավարար են ավականիում ունեցած միակ մանդատից հրաժարվելու համար, կամ պետք է վերաիմաստավորեն իրենց մասնակցությունը կամ դադարեցնեն։ Վերջնական որոշումը կուսակցության կառավարման խորհրդինն է լինելու։ Եթե երկրորդ տարբերակն ընտրեն, Դավիթ Խաժակյանին հետ կկանչեն, բայց այսքանով թիվ 1 աստղի փայլը չի խամրի։ Հարազատ կուսակցությունը նրան այլ պաշտոններում է պատկերացնում։ Դավիթ Խաժակյանը ապագայում կարող է լինել քաղաքապետի թեկնածու, կարող է լինել պատգամավոր։ Անայթովանցյան Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։